Նախորդին Մոսկվայում ուշ երեկոյան կայացավ Փաշինյան-Պուտին հանդիպումը։ Առաջնորդները կողմ են արտահայտվել Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարների կանոնավոր հանդիպումների շրջանակներում կառուցողական աշխատանքի շարունակմանը։ Ընդգծել են ռուսական խաղաղապահ զորախմբի վճռորոշ ներդրումը անվտանգության ապահովման, Լեռնային Ղարաբաղի բնակչության կյանքի համար բարենպաստ և անվտանգ պայմանների ստեղծման գործում։ Պուտինն ու Փաշինյանը նշել են երրակողմ աշխատանքային խմբի գործունեության կարևորությունը հարավային Կովկասում բոլոր տնտեսական կապերի և տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջապակման համար։ Ռուսական կողմը պատրաստ է մասնակցել Հայաստանի երկաթուղային ենթակառուցվածքների, այդ թվում Սյունիքի և Հայաստանի Հանրապետության այլ մարզերի երկաթուղու վերականգնման ծրագրերին։ Կողմերը պայմանավորվել են արագացնել Ռուսաստանի խորհրդատվական աջակցությամբ հայ-ադրբեջանական սահմանի տարածքում սահմանազատման և անվտանգության հարցերի երկկողմ հանձնաժողովի ստեղծումը։ Նշվում է, որ Պուտինն ու Փաշինյանը ողջունել են Ռուսաստանի օգնությամբ մեկնարկած հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Կողմերը նշել են 3+3 տարածաշրջանային խորհրդատվական հարթակի հաջող մեկնարկը։ Ռուսաստանի Դաշնության նախագահն ու Հայաստանի Հանրապետության վարչապետը վստահություն են հայտնել, որ Մոսկվայում կայացած արդյունավետ բանակցությունները էլ ավելի կամրապնդեն ռուս-հայկական բազմակողմ արտոնյալ դաշինքը։ Փաշինյանն իր երախտագիտությունն է հայտնել Պուտինին ջերմ ընդունելության համար և հրավիրել է Ռուսաստանի ղեկավարին Հայաստան։ Հրավերը երախտագիտությամբ է ընդունվել։ Արկա իրավիճակում Արցախի հարցում Կոսովոյի տարբերակից խոսելը ըստ էության ոչնչով չի տարբերվում նրանից, երբ խոսվում է Շուշին ու Հադրութը իբր դիվանագիտական ճանապարհով հետ բերելու մասին, գրում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը։ Երկու դեպքում էլ ցանկություններ, որոնք գործնական կապ չունեն իրական վիճակի և հնարավորությունների հետ, եթե քաղաքական ուժերը չունեն կոնկրետ պատկերացում, թե ինչ անել այժմ, վաղը և միջնաժամկետ հեռանկարում, ապա շատ ավելի արդյունավետ է այդ մասին խոստովանելը։ Առավել ևս, որ դա այսպես ասած ամոթել չէ, բարդ իրավիճակ է, աշխարը փոխվում է, չենք տիրապետում այդ փոփոխությունների մանրամասներին, այդ պարագայում շատ ավելի արդյունավետ է կենտրոնանալ Հայաստանում կոնկրետ անելիքների վրա, դիտարկել թեկուզ փոքր բայց կոնկրետ քայլեր, այլապես կարելի է տարբեր միջազգային նախադեպերի շուրջ արտահայտել մեծ ցանկություններ։ Հայաստանում քիչ ուշադրության արժանացավ մի հանգամանք, Էնդրու Շոֆերի կարգավիճակը։ Պետք արտուղարությունը նշում է ոչ թե Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Շոֆեր, այլ Կովկասի բանակցությունների ավագ խորհրդական Շոֆեր։ Սա առանցքային պահ է երկու առումով։ Նախ, որ ԱՄՆ-ն Շոֆերին չի դիտարկում Մինսկի խմբի համանախագահ, և երկրորդ, կա առանցքային ձևակերպում Կովկասի բանակցություններ։ Ուկրաինական գերինտենսիվ ռազմական ու դիվանագիտական մաքոքի պտույտները հասնում են Կովկաս, այսինքն արդեն Կովկասի հերթն է։ Դրանով է պայմանավորված դեռևս մարտի սկզբներից աշխուժացած դիվանագիտական անցուդարձը։ Ինչի կհանգեն Կովկասի բանակցությունները դժվար է ասել, գործընթացը լինելու է անկասկած երկար, ընդգրկուն և մեզ համար իհարկե բարդ։ Այստեղ էական է Երևանի ու Թբիլիսիի դիվանագիտական ներուժի համադրումը, որովհետև Կովկասի արձում մեր շահերն ու հետաքրքրությունները առավել ընդհանրություն ունեն հենց Վրաստանի հետ։ Ի դեպ, կա տեղեկություն, որ օրերս ֆրանսիացի համանախագահն էլ ժամանել է ոչ թե համանախագահի կարգավիճակով, այլ ֆրանսիայի արտգործնախարարի հատուկ ներկայացուցիչ։ Այդ իմաստով ամենևին եզակի չէր իր համանախագահին է արտգործնախարարի հատուկ ներկայացուցիչի կարգավիճակ տալու Ռուսաստանի որոշումը։ Մեդիալաբը զրուցել է քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Ընդդիմադիր քաղաքական ուժերը սկսել են անժամկետ բողոքի ակցիաները գործող իշխանությանը հեռացնելու նպատակով։ Ընդդիմության ակտիվությունն ինչով եք պայմանավորում, ինչու հիմա որոշեցին փողոց դուրս գալ։ Դա կապված է Փաշինյանի Մոսկվա կատարած այցի հետ։ Վերջին 1.5 տարվա ընթացքում Մոսկվա յուրաքանչյուր այցելություն ուղղորդվում էր անժամկետ ու վճռական կարգախոսի տակ, խորհրդարանական ընդդիմադիր երկու խմբակցության ու իրենց հարող այլ ուժերի ելույթներով։ Այս անգամ էլ նույնն է։ Կարծում եմ, որ Վլադիմիր Պուտինի ու Նիկոլ Փաշինյանի հանդիպումն այն կետն է, որից հետո պարզ կլինի, շարժումը կշարունակվի, թե ոչ։ Ամեն անգամ Մոսկվայից առաջ նմանատիպ ակցիաներ անելու նպատակը որն է, Հայաստանի իշխանությանն են ինչ-որ բան հասկացնում, թե Ռուսաստանին են ինչ-որ բան փորձում ցույց տալ։
Հավանաբար ամեն ինչից մի քիչ ցույց են տալիս, որ ներկա են եւ ունեն իշխանապողության քաղաքական ամբիցիաներ, որովհետեւ այդ բոլոր գործընթացները ըստ էության մեկ նպատակ ունեն՝ իշխանապողություն։ Որպես կանոն դրանք ուղված չեն լինում նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության դրույթներին եւ որևէ կերպ հակադրված չեն հայ-ռուսական հարաբերությունների գոյություն ունեցող դասավորությանը։ Հետևաբար դա երկրի ներսում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը ակտուալ պայելու վկայությունն է։ Բացի այս, դա նաև ներքին խոհանոցային հարթությունում կարելի է դիտարկել, որովհետև եթե Մոսկվայում որոշեն, որ Նիկոլ Փաշինյանը լավ չի աշխատում, ապա կարող են որոշում ընդունել, որ նա իշխանությունը հանձնի մեկ ուրիշին։ Իսկ հիմա Սերժ Սարգսյանի կողմից այդ մեկ ուրիշն առաջադրվեց ազատության հրապարակում։ Ձեզ մոտ հարց չի առաջացել, թե ինչու հենց Արթուր Վանեցյանը որոշեց միայնակ առանց իր ղեկավարած խմբակցության անդամների գալ ազատության հրապարակ, անժամկետ նստածույց անել, դա հիմնավորելով անցյալ շաբաթ խորհրդարանում Նիկոլ Փաշինյանի հնչեցրած ելույթներով։ Քաղաքագիտական առումով Վանեցյանի այդ քայլը լուրջ սխալ է, որովհետև քաղաքական գործիչները, որոնք խորհրդարանում ամբիոն ունեն, ԶԼՄ-ներ ունեն եւ այլն, եթե դիմում են քաղաքական ակտիվիստի գործիքներին, ըստ էության ընդգծում են, որ իրենց քաղաքական գործիքները չեն աշխատում, իսկ դա քաղաքական առումով սեփական անկարողության մասին արձանագրություն է։ Հետ նահանջ Վանեցյանն ուներ հանրությանն իր խոսքը հասցնելու բոլոր գործիքները, ինչ կարիք կա նստածույց անելու։ Այնուամենայնիվ, ցանցային բողոքի այս ակցիաներով նրանց կհաջողվի Նիկոլ Փաշինյանին ու իր թիմին հեռացնել իշխանությունից։ Իմ կարծիքով նրանց ղեկավարած շարժումը լայն անհնազանդության չի կարող բերել, որովհետև նրանց նկատմամբ հակակրանք կա, բացասական ռեյտինգ ունեն, նույն Արթուր Վանեցյանի ռեյտինգը ևս բացասական է։ Արթուր Վանեցյանի կողմից իրականացվող բողոքի ակցիան որևէ կերպ կապում եք ռուսական կողմից ստացած համաձայնության հետ։ Կոնկրետ այս շարժումն այն ուժերի նախաձեռնությունն է, որոնք ռուս-հայկական հարաբերությունների պահպանման կողմնակից են։ Դրանք Ռուսաստանի բարեկամ քաղաքական ուժերն են Հայաստանում, իրենք են իրենց այդպես դիրքավորել։ Հրապարակում նրանց գտնվել չգտնվելը նաև Ռուսաստանի ղեկավարության ձեռքին է։ Եթե Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում իր բոլոր հաշվետվությունները լավ հանձնի, Ռուսաստանը հանգիստ կարող է կարգադրություն տալ, որ Արթուր Վանեցյանը դադարեցնի իր գործողությունները ու վերջինս չի կարող այդ հրամանին հակադրվել։ Ձեր խոսքից ստացվում է, որ Արթուր Վանեցյանը հրապարակում է Ռուսաստանի հորդորով կամ կարգադրությամբ։ Կարծում եմ, դա Սերժ Սարգսյանի սեփական նախաձեռնությունն է, բայց նրանք կարծում են, որ սրանով Մոսկվային ծառայություն են մատուցում։ Մի խոսքով, իրականում այստեղ հայրենիքի մասին ոչ մեկը չի մտածում, ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ Արթուր Վանեցյանը, ոչ էլ մյուս ներգրավված մարդիկ։